Սուրբ Սարգիսը իր ամբողջ կյանքով մեզ օրինակ է։ Ինչի օրինակ։ Ճշմարիտ հավատքի օրինակ է, որովհետև Սուրբ Սարգիսն իր աշխարհիկ կյանքում կարողացավ հասնել շատ բարձր դիրքի, ստրատեգության աստիճանի, այսինքն ոչ միայն զինվորական, այլ նաև քաղաքական իշխանություն ուներ Կապադովկիայի մեջ, և շատ գավառներ, գավառապետեր իր հնազանդության տակ էին, իր իշխանության տակ էին։ Բայց ինքը մի բան շատ լավ գիտեր, որ այդ ամենին ինքը ասել է Աստծո շնորհով, աստվածային ողորմությամբ, և երբեք որևէ մի պահ ինքը այդ ամեն ինչը չէր անտեսում, և ամեն ինչ օգտագործում էր Աստծու փառքի համար, եկեղեցին փառավորելու համար։ Աստծո անունը Սուրբ Ավետարանի լույսը տարածելու համար իր հնազանդության տակ եղող տարածքում և գավառներում։ Եվ ոչ միայն այդ գործին նպաստում էր, այլ ինքն էր առաջամարտիկ այդ գործի, որովհետև ինքը, ասում եմ, մանկությունից շատ հմուտ էր հին և նոր կտակարաններին և ճարտար քարոզում էր։ Քարոզելով մարդկանց դարձի էր բերում, համոզելով, սիրաշահելով մարդկանց դարձի էր բերում։ Իսկ նրանք, ովքեր անզեղջ բռնված էին դիվային մոլություններով, իր տարածքներից ուղղակի դուրս էր հանում։ Եվ այսպես երկար ժամանակ, մինչև Հուլիանոս Խուրացողի ժամանակները, երբ եկեղեցում մեծ հալածանքներ սկսվեցին, և Սարգիսը աստվածային ազդումով, Սուրբ Հոգու ներգործությամբ իր որդու հետ արևելք եկավ։ Եկավ նախ Հայաստան, ապա Պարսկաստան, ուր և չէր կարող լույսը գրվանի տակ մնալ։ Քրիստոսի լույսը, որ Սարգիսի մեջ էր, չէր կարող ծածկված մնալ, պիտի այդ լույսը լուսավորել, պիտի բարձրանալ աշտանակի վրա և լուսավորել, և այդպես էլ եղավ, Պարսից մեջ նորից սկսեց քարոզել, իր զինվորներին շատերից դարձի բերեց ոչ միայն իր քարոզության, այլ իր գործերով, այն հրաշալի գործերով, որոնց մեջ Աստված էր իրեն առաջնորդում, և որոնք աստվածային զորությամբ էին գործվում։ Բազմաթիվ հաղթանակներ տարավ ռազմիդաշտում, անհավանական հաղթանակներ, և շատ ու շատ իր պարսիկ զինվորներ, տեսնելով էս ամենը, ասում էին, մենք էլ հավատում ենք Սարգսի Աստծուն, մենք էլ քրիստոնյայինք, և այս բանը պիտի ծածկված չմնար Արքունիքից, ի վերջո հասավ ուրեմն պարսից արքային, և բնական է բացահայտվեց Սարգսի քրիստոնյա լինելը, և սկսվեց հալածանքների շրջան։ Բայց մի դրվագի ուշում եմ ուշադրություն դարձնենք, ժողովրդյան։ Երբ մենք նեղության մեջ ենք լինում, երբ մենք ինչ-ինչ փորձությունների մեջ ենք լինում, անմիջապես սկսում ենք այս կողմ վազել, այն կողմ վազել, ինչ անենք, ոնց անենք, ոնց դրա այդ հարցը լուծենք, ոնց տակից դուրս գանք։ Սարգիսի լինելով հզոր, հմուտ, քաջ զորավար, իր ռազմական կարողությանը, ուժին, հմտությանը չէր ապավինում։ Մի դեպք կա, երբ իր որդուն թշնամին հափշտակեց, գերեվարեց, բնական է Սարգսի զինակիցներն ասում էին, հարձակվենք, հաղթենք, ազատենք տղային։ Սարգիսն ասեց ոչ, երեք օր ու գիշեր ծոմ պահեց, և երեսնի վայր գետնին աղոթք էր անում, և ինչ եղավ, Աստծո հրաշքը չուշացավ։ Թշնամիների բանակից որդուն հետ բերեցին իր հետ եղողների հետ, և հետ բերողն ասաց, այս պատանու պատճառով մեր գլխին Աստծուց մեծամեծ հարվածներ եկան, և հրաման ունենք վերադարձնելու իր հորը, աղոթեք, որ Աստված այդ հարվածները մեզանից հեռացնի։ Տեսեք, քրիստոնյա մարդը խնդրի լուծումը ոնց է տալիս։ Մենք էլ այսօր ունենք գերիներ ու գերեվարված մարդիկ, մենք էլ պիտի աղոթենք, լավ աղոթենք, շատ աղոթենք, ծոմով աղոթենք, զորեղ աղոթենք, որ Աստված իր ողորմությամբ մեր գերիներին վետ դարձնի։ Սրա նրա պոչից ենք կախվում, ոչ մեկը չի կարողանում այդ հարցը լուծել, միայն Աստված կար այդ հարցը լուծի։ Ուրեմն աղոթենք և ապավինենք Աստծուն, ինչպես Սարգիսը աղոթեց և ապավինեց Աստծուն, և իր որդուն ետ ստացավ։ Thank you.
Իվերջո Սարգիսը ենթարկվեց սոսկալի կտանքների եւ չարչարանքների։ Հասել էր տեղը, որ ինքը իր քարոզածը պիտի իր կյանքով ապացուցեր, որ իսկապես ինքը իր խոսքերի հետևում կանգնածն է, ինքը իր խոսքերի տերն է, ինչ որ քարոզում էր, այդ բերանի խոսք չէ, այդ իր կյանքն էր, այդ իր համոզմունքն էր, այդ իր ներքին ապրումն է։ Եվ այդպես էլ այդ քաջությամբ աստվածային շնորհով եւ ողորմությամբ դիմակայեց ամեն ինչին։ Սոսկալի տանջանքների, սոսկալի հարվածների, սոսկալի գանակոծությունների եւ երբեք չընկրկեց, չընկրկեց իր անձին ուղված չարչարանքը, հալածանքը, նեղությունը կրեց, բայց հենց Քրիստոսի անունն էր հայոյվում անհավատների կողմից, համարձակ պատասխանում էր, համարձակ նույնիսկ արքային ասել, եթե դու ինձ կենթանի թողնես, ես քեզ պիտի սպանեմ Քրիստոսին քո պիղծ բերանով հայոյելու համար։ Այսպիսի քաջությամբ ի վերջո Սուրբ Սարգիսը նախ իր որդին, հետո ինքը նահատակվեց գլխատմամբ։ Դա տեղի ունեցավ 363 թվականի հունվարի 31-ին Պարսկաստանում։ Հետագայում մեր Սուրբ Մեսրոպ Մաշտոց բերեց Սուրբ Սարգսի մասունքները Հայաստան, նախ Կարբի, հետո տեղափոխվեց Ուշի, որտեղ 5-րդ դարում վանք կառուցվեց իր նշխարների վրա, իր մասունքների վրա, որ մինչև այսօր կանգուն է կա եւ մեծ սրբատեղի է մեզ բոլորիս համար։ Սուրբ Սարգսի կյանքը շատ հետաքրքիր է, որովհետեւ մեծ բանի հասած լինելով այս աշխարհի մեջ չսիրեց աշխարհը եւ ինչ որ աշխարհի մեջ կար, այլ սիրեց Քրիստոսին եւ գնաց Քրիստոսի ետևից, գնաց Քրիստոսի ետևից, ունայն համարեց աշխարհի փառքն ու պատիվը, որին հասել էր, գերադասեց այդ ամեն ինչը կորցնել, միայն թե Աստուն հավատարիմ մնալ, եւ իր նահատակության պահին ինչ եղավ, ասում է, լույս իջավ նահատակ սրբի վրա եւ այդ լույսից ոչ ճառակեց եւ նույնիսկ հեթանոսներ այրվեցին։ Սուրբ Սարգիսը ուրիշ զորություն ուներ։ Սուրբ Սարգսի զորությունը իր զենքի ու զորքի մեջ չէ, Սուրբ Սարգսի զորությունը իր հավատքի մեջ է։ Եվ ճիշտ իրեն են վերագրվում այն խոսքերը, որ այսօր Պողոս Առաքյալի թղթից ընթերցվեց Եփեսացիներին ուղված նամակից։ Եվ վերջապես զորացեք Տիրոջով եւ նրա զորության կարողությամբ Աստծո սպառազինությունը հագեք, որպեսզի կարողանաք ընդդիմանալ Սատանայի հնարքներին, որովհետեւ մեր պատերազմը մարմնի եւ արյան հետ չէ, այլ իշխանությունների, պետությունների հետ, այս խավար աշխարհի տիրակալների հետ եւ երկնքի տակ եղող չար հոգիների հետ։ Ահա թե ինչ է ասում Առաքյալը։ Եվ այսպես էլ սպառազինված, եւ մենք էլ այսպես պիտի սպառազինենք։ Շատ հաճախ մենք մտածում ենք, ասում ենք, մեր զենքը պակասա, մեր զորքը պակասա, մեր փողը պակասա, մեր երկիրը տկարա, այս ամեն ինչ իր տեղն ունի, բայց սա երկրորդ է, երրորդ է կամ 5-րդ է։ Գլխավորը էս է, Աստծո սպառազինված լինելն է, Աստծով զորացած լինելն է, որպեսզի մենք դեմ կանգնենք չարի բոլոր հարձակումներին։ Իսկ այդ բոլոր չարիքների ետևում ով է կանգնած, մենք բոլոր շատ լավ գիտենք ով է կանգնած։ Չարն է կանգնած, Սատանան է կանգնած իր դևերի եւ իր պիղծ գործակալների հետ, եւ մենք սրան պիտի պատրաստենք։ Մեր պատերազմը մարմնի ու արյան հետ չի, ասում է Պողոս Առաքյալը, այլ վերին զորությունների, դիվային զորությունների հետ է մեր պատերազմը։ Ուստի առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարողանաք չար օրում չարին դեմ կանգնել։ Երբ ամեն ինչ կատարեք, հաստատուն կացեք տեղում, պինդ կանգնած ձեր մեջքերը գոտեպնդված ճշմարտությամբ, Քրիստոսով։ Պիլատոսը Քրիստոսի առաջ կանգնած ասում է, իսկ ի՞նչ է ճշմարտությունը։ Քրիստոսն ինքը ճշմարտություն կանգնած Պիլատոսի առաջ ասում է, իսկ ի՞նչ է ճշմարտությունը, որտեղ Քրիստոսն ասում է, ճշմարտությունը ձեզ կփրկի։ Հակած արդարության զրահը, որ Քրիստոսի արյունն է,
որով մենք մաքրվեցինք մեղքից, մկրտության եւ հական արդարության զրահը մեր վրա։ Հաստատուն կացեք։ Ձեր ոտքերը ամրացրեք խաղաղության ավետարանի պատրաստությամբ։ Ուրեմն Ժողովուրդ ջան, նորից եմ կրկնում։ Ես կարող այնքան խոսեմ, մարդիկ ասեն, «Էս Տերայր արդեն մեզ հոգնեցրեց»։ Ամեն օր ամեն քարոզի նույն բանն է ասում։ Բայց պիտի ասեմ, քանի մենք չենք անում։ Մենք ավետարան կարդում ենք։ Քանի մարդ ավետարան կարդում։ Էստեղ օղոզների մասին չի։ Էստեղ 90% կամ բոլոր հավատացյալ մարդիկ են, թերևս կարդում են իրենք բոլորը։ Բայց ինչքան են կարդում ավետարան։ Ես տնորդնեկների գնում եմ, ասում եմ, նոր կտակարան, աստվածաշունչ ունեք, ասում եմ, բերեք մի հատ տեսնենք, որ բերում են, բացված չի այդ գիրքը, երևում է, որ օգտագործված չի, գոնե մի հատ հետ կներ այդ գրքի վրա։ Բոլորի տներում գրեթե կա, շատ քիչ տներ, որ չունեն, բայց այդ եղածը չի կարդացվում, ժողովուրդ ջան, բա ո՞նց պիտի փրկվենք։ Քրիստոսն ասեց, պահեք Աստծո պատվիրանները, մկրտվեք Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, Մատթեոսի ավետարանի վերջի գրքում, և ապրեք այն պատվիրաններով, ինչ ես ձեզ տվել եմ։ Բայց պատվիրանները, եթե մենք չգիտենք, չենք կարդում, ո՞նց ենք փրկվելու։ Պողոս առաքյալն էլ ասում է, ավետարանի պատրաստությամբ։ Ուրեմն կարդանք, ժողովուրդ ջան, Սուրբ գիրքը, և Սուրբ գիրքը թող լինի մեր օրենքների օրենքը, մեր բոլոր սահմանադրությունների սահմանադրությունը, մեր գերագույն օրենքը։ Եվ եթե որևէ օրենք աշխարհի մեջ հակասության մեջ է Սուրբ գրքի, ուրեմն մեզ համար բարձր է գերագույնը Սուրբ գիրքն է, այլ ոչ թե ինչ-որ մեկի ձեռքով, ինչ-որ մի տեղում գրված օրենքները։ Այս բոլորի վրա առեք հավատի վահանը։ Ո՞նց զորացնենք մեր հավատքը։ Աշակերտներն էլ հարցրին Քրիստոսին, և Պողոս առաքյալը Ռոմեացիների թղթում ասում է, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից։ Ուրեմն մենք շատ պիտի լսենք ու կարդանք Աստծո խոսքը։ Ինչքան լսենք ու կարդանք, այնքան մեր հավատքը կզորանա։ Ինչքան չլսենք, չկարդանք, այդքան մեր հավատքը ունեցածն էլ կտկարանա, և մի օր կպարզվի, որ մենք արդեն ապրում ենք անհավատի պես։ Առաջ մենք վստահում ենք Աստծուն, առաջ մենք այդ հարցերին ուրիշ կերպ ենք նայում, հիմա սկսել ենք ուրիշ կերպ նայել, որովհետև մեր հավատքը կորցրել ենք, մեր հավատքը տկարացել ենք։ Այս բոլորի վրա առեք հավատի վահանը, որպեսզի կարողանաք հանգցնել չարի բոլոր մխացող նետերը։ Եվ առեք փրկության սաղավարտը և հոգուս ուսերը, որ Աստծո խոսքն է։ Ամենայն աղոթքներով և աղաչանքներով ամեն ժամ աղոթենք հոգով։ Այդ բանի մեջ հսկենք անխոնջ հարատևությամբ և աղաչանքներով բոլոր սրբերի համար, նաև ինձ համար, ասում է Պողոս առաքյալը, և այլն։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մեր կարևոր խնդիրը ի՞նչն է։ Հոգով զորացումը, քրիստոնյա մտածելակերպը, քրիստոնյա կենցաղ և քրիստոնյա կենսակերպը, այսինքն մեր ամեն ինչը, որ մենք բերենք, տեղավորենք մեր եկեղեցու և ավետարանի կարգ ու կանոնի մեջ, որ մենք այդ կարգ ու կանոնից դուրս չապրենք։ Ինչքան մենք այդ կարգ ու կանոնից դուրս ապրում ենք, այնքան հեռանում ենք Աստծուց, այնքան Աստծո զայրույթը մեր վրա ենք շարժում, և Աստված մեզ խրատում է, Աստված մեզ դաստիրակում է, փոքրիկ-փոքրիկ ապտակներով, ասում է, ուր եք գնում, կանգնեք, դարձի եկեք, սենց մինչև ուր, ուր պիտի հասնեք, որովհետև գերագույն նպատակը Աստծո ի՞նչն է, մեր հոգիների փրկությունն է։ Սուրբ Սարգիսը ինչի էր ձգտում, իր հոգու փրկությանը։ Եվ իր վերջի աղոթքի մեջ հետաքրքիր բան կա, ժողովուրդ ջան, ես կարդում եմ ամեն անգամ, այդ խոսքերը ինձ շատ բան են անում, մի կողմից փշաքաղում եմ, մյուս կողմից էլ բանը, ոգևորում են ինձ այդ խոսքերը, ասում եմ մանկությունիցս, երբ տանում են իրեն նահատակության, ասում եմ մանկությունիցս փափագել եմ Քրիստոսի համար չարչարվել և իմ արյունը թափել,
Այսինքն մարդը փափագել է նահատակվել մանկությունից եւ փառք է տալիս Աստծուն, որ հասավ իր նահատակության ժամանակը։ Ինչի համար? Որպեսզի միանա Տիրոջը, որպեսզի հավիտենական միավորումով միանա իր սիրելի Աստծուն, իր պաշտած Աստծուն, այն Աստծուն, որ մեզ այնքան սիրեց, որ իր արյունը թափեց մեզ համար, որ խաչի վրա ինքն իրեն պատարակեց մեր փրկության համար։ Եվ Աստված ուզում է, որ մենք այդ սիրով իրան սիրենք։ Սուրբ Սարգիսը մեծ սիրով սիրեց, եւ այսօրվա ավետարանն էլ ասում է, մինչև վերջ պիտի համբերեք։ Մեր կյանքը լի է փորձություններով, խութերով, խոչընդոտներով, նեղություններով, տեսակ-տեսակ գայթակղություններով։ Եվ մարդը այսօր զորավոր հավատքով ընթանում է, վաղը տեսնում ես, չկա այդ մարդը։ Ինչ է եղել։ Գայթակղվել է, շեղվել է, հեռացել է։ Եվ դրա համար այսօրվա ավետարանի վերջի խոսքերը հիշենք։ Ասում է. Դուք պիտի մատնվեք Եվ ծնողներից, եւ եղբայրներից, եւ ազգականներից, եւ բարեկամներից, եւ ձեզանից ոմանց պիտի սպանեն։ Պիտի ատվեք բոլորից իմ անվան համար, ոչ թե ձեր մեղքերի համար։ Առաքյալ ուրիշտեղ այդ մասին է խոսում։ Ասում է, ձեր մեղքերի համար հանգարց հալածվելու չասեք, Քրիստոսի համար ենք հալածվում, այլ Քրիստոսի անվան համար։ Եվ ձեր գլխից մի մաս անգամ չի կորչի, խոստանում է Տերը։ Եվ ձեր համբերությամբ ձեր հոգիների փրկությունը պիտի շահեք։ Սիրելիներս, թող Սուրբ Սարգի զորավարը, նրա որդի Մարտիրոսը եւ նրանց հետ նահատակակից 14 պարսիկ զինվորները, որոնք Սուրբ Սարգսի քարոզներով դարձի եկան եւ նահատակվեցին Սուրբ Սարգսի հետ, բարեխոս լինեն մեզ համար, բարեխոս լինեն մեր ազգի, մեր ժողովրդի համար, նամանավան, որ Սուրբ իր վերջին աղոթքի մեջ խնդրում է, ասում է, Տեր, խնդրում եմ իմ անունով բոլոր աղոթողներին, իմ հիշատակը բոլոր կատարողների բոլոր խնդրանքները ի բարին կատարի։ Թող Աստված այսօր մեր բոլորի խնդրանքները եւ Սուրբ Սարգսի անունով այսօր աշխարհում բոլոր աղոթողների եւ Սուրբ Սարգսի բարեխոսությունը խնդրողների խնդրանքները Աստված ի բարին կատարի։ Խնդրենք, որ Սուրբ Սարգիսի զորավոր աղոթքով միանա մեր տկար, անարժան, մեղավոր աղոթքներին եւ մեր երիներին, մեր պատանդներին ազատություն շնորհ։ Սուրբ Սարգիսը թող մեզ համար բարեխոս լինի, որ մենք այս հոգևոր զենքերով սպառազինված զորանանք որպես քրիստոնյաներ եւ մեր կյանքն ապրենք Սուրբ Սարգսի օրինակին հետեւելով։ Սուրբ Սարգսի օրինակին հետեւելով։ Թող Աստված օգնական պահապան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, մեզ բոլորի ժողովրդին։ Դուք եք աղոթող բերանները մեր ժողովրդին։ Դուք շատ պիտի աղոթեք։ Ի նկատի ունեմ քրիստոնյաներին, պիտի աղոթեք թե ձեր համար եւ թե նաեւ նրանց համար, ովքեր չեն աղոթում առայժմ, ովքեր առայժմ հեռու են մնացել եկեղեցուց, Աստծուց, հավատքից, աղոթենք, որ բացվի։ Եվ այդպիսի մարդիկ շատ կան, շատ կան, ժողովուրդ ջան։ Մենք փախստականներ ունենք այս կողքի գյուղերում, երբ որ ես իրենց հետ շփվում եմ, գրեթե 90% կամ ավելին մկրտված չեն։ Բա 30 տարի ազատագրված տարածքներում թեմ ունենք, քահանաներ ունենք, այդ մարդիկ անկնունք են մնացել։ Բա ո՞նց կլինի, բա ո՞նց կպարեն այդ ամեն ինչը այս ամենից հետո։ Էլ չասեմ ուրիշ բան, ուրեմն ի՞նչ անենք, եկեք զորանանք, եկեք մենք փլված տունը նորից կառուցենք, բայց կառուցենք այս անգամ ժայռի վրա, ոչ թե ավազի վրա, իսկ ժայռը վեմ Քրիստոսն է, որ անսասան է։ Աստծո շնորհը, խաղաղությունը, սերը, ամենից է։